Այսօր ես հպարտության զգացումով պետք է խոսեմ իմ ազգային բանակի մասին։ Հրաշալի նոր ես երիտասարդ սերնդի ազգասիրության մասին։ Եվ այսօր հասել է օր հասական մի պահ, երբ ամբողջ հայ ազգը համախմբել է մի գաղափարի շուրջ՝ պաշտպանելու, պահպանելու մեր Հայաստան աշխարհի անվտանգությունը, Արցախ աշխարհի անվտանգությունը։ Պետք է հավաքվենք միամուր և վերջին, մեր վերջին զարգը տանք այս մեր հայրենիքը ավելի զորեղ դարձնելու համար, ավելի կանգուն, ավելի հստակեցնելու համար։ Ես ուզում եմ անդադար հիշեցնել՝ տղեք, հայրենիքը ձեր կարիքը ունի։